Շնորհակալություն Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգարժան պատգամավորներ եւ կառավարության ներկայացուցիչներ, սիրելի հայրենակիցներ։ Ձեզ ենք ներկայացնում հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենսգրքի նախագիծը։ Նշենք, որ առաջին ընթերցման ընթացքում, հենց գործողության ընթացքում եւ հանձնաժողովում իմ կողմից կատարվել են որոշակի փոփոխություններ նախագծում, որոնք պայմանավորված են եղել իմ եւ կառավարության համատեղ սերտ աշխատանքով, եւ այս պահին նախագիծը հարկային օրենսգրքում լրացումների տեսքն է ստացել, եւ այս պահին մենք միայն լրացումներ ենք կատարել, մասնավորապես նախնական տարբերակում կային նաեւ որոշակի, այսպես ասենք, կարգավորումներ, որոնք կապված էին ՀԴՄ հաշվիչ դրամարկային մեքենաների կիրառության օնլայն առցանց առևտրի համար, այդ կարգավորումները դեռևս քննարկման փուլում են եւ երկրորդ ընթերցման ընթացքում կներկայացնենք։ Այս պահին միայն շրջիկ առևտրի կետերի հետ կապված կարգավորումներն ենք ներկայացրել, որովհետեւ այդ մասով կառավարության հետ վերջնական տեսքի ենք բերել ամբողջ նախագիծը։ Ես ուզում եմ նախ եւ առաջ շնորհակալություն հայտնել այս բարձր ամբիոնից ֆինանսների նախարարության եւ պետական եկամուտների կոմիտեի մեր գործընկերներին համատեղ շատ լավ եւ կոնստրուկտիվ աշխատանքի համար եւ այն տեսքը, որը մենք ունենք այս պահին, եւ ֆինանսների նախարարության հետ եւ ՊԵԿ-ի հետ համաձայնեցված է եւ ըստ էության բոլոր տեխնիկական լուծումները տրված են։ Ինչի մասին է նախագիծը։ Նախագիծով ըստ էության մի քանի հարկային օրենսգրքի մի քանի հոդվածներում մենք կատարում ենք համապատասխան փոփոխություններ, մասնավորապես 380-րդ հոդվածը, որը վերաբերվում է հսկիչ դրամարկային մեքենաների կիրառության ոլորտին, մենք այստեղ ավելացնում ենք նաև շրջիկ առևտրի կետերի հատվածը, այսինքն հսկիչ դրամարկային կիրառությունը պարտադիր է մի շարք ոլորտներում, այդ թվում նաև դառնում է շրջիկ առևտրի կետերի համար, ընդ որում այս գաղափարը ըստ էության ինձ մոտ եկել է բիզնեսի հետ հանդիպումից, որովհետև բիզնեսը նախկինում այս բացակայությունը որոշակի խնդիրներ էր առաջացնում եւ ըստ էության անորոշություն կար որոշակի, եւ մենք այդ անորոշությունը այս մասով վերացնում ենք։ Հաջորդը 381-րդ հոդվածում արդեն մենք խոսում ենք հսկիչ դրամարկային մեքենաների կիրառության կանոնների մասին, եւ այդ կանոնների մեջ երկրորդ կետում ասվում է, որ հսկիչ դրամարկային մեքենան կիրառվում է մի շարք տեղերում, այդ թվում շրջիկ առևտրի կետում, եւ մենք այստեղ մի կանոն ենք մցրել, որ շրջիկ առևտրի կետերի միջոցով մանրացախ վաճառք իրականացնող կամ բնակությանը ծառայություններ մատուցող կազմակերպությունների անհաձեռնարկատերերի համար հսկիչ դրամարկային մեքենայի կտրոնի վրա պետք է տպված լինի նաեւ ապրանքի դիրք, ծառայության անվանում, կոդ, գնվող ապրանքի քանակ, չափման միավոր եւ այլն, այսինքն որպեսզի հստակ լինի, թե ինչ է վաճառվել այդ շրջիկ առևտրի կետից, ոչ միայն քանակը եւ գինը, այլ նաեւ կոնկրետ ինչ է ուրեմն վաճառվել։ Այնուհետեւ երրորդ կետի առաջին մասում հսկիչ դրամարկային մեքենայի վրա պետք է տպագրված լինի հետեւյալ տեղեկատվությունը, եւ այդ տեղեկատվությունների շարքի մեջ մենք ավելացնում ենք այս պահին շրջիկ առևտրի կետերի միջոցով մանրացախ վաճառք իրականացնելու դեպքում կազմակերպության գտնվելու հասցեն, ինչպես նաեւ քանի որ շրջիկ է, բնականաբար ավտոմոբիլ պետք է լինի, կամ ավտոմոբիլ կցորտիչով կամ կցորտիչ, ապա բնականաբար դրա մագնիշը եւ հաշվառման համարանիշը, սրանք նույնպես կարգաբերումների մեջ են մտնում։ Հաջորդը 384-րդ հոդվածում, սա վերաբերվում է հսկիչ դրամարկային մեքենա կիրառող անձանց գործնեության կասեցում, կասեցման մասին որոշումների ընդունում եւ կասեցման ավարտ։ Բնականաբար եթե մենք կատարում ենք լրացում եւ ուրեմն շրջիկ առևտրային կետերն ենք ավելացնում, բնականաբար նաեւ համապատասխան լուծումներ ենք տվել կապված կասեցման, կասեցման որոշման ընդունման եւ նմանատիպ հարցերի հետ։ Նույնը նաեւ վերաբերվում է տուգանքների մասին, 416-րդ հոդվածը, հսկիչ դրամարկային մեքենաների կիրառության եւ հսկիչ դրամարկային մեքենաների միջոցով դրամական հաշվարկների կանոնները չպահպանելը, որը գործող օրենսդրությամբ տարբեր սուբյեկտների համար, հա, 300 000 տարբեր դեպքերում 300 000 600 000 դրամ այդ
ուղղանկ է նախատեսում։ Հիմա մենք այս շարքի մեջ նաև ավելացրել ենք համապատասխան լուծումները շրջիկ առևտրի կետերի համար, որը որպեսի նաև անորոշությունը այս մասով ստեղության վերանա, նույն լուծումը տվել ենք նաև սահմանված խախտումը արձանագրելուց հետո 1 տարվա ընթացքում կրկին խախտում կատարելու համար համապատասխան լուծումը, ինչպես նաև 1 տարվա ընթացքում խախտումը երկրորդ և ավելի անգամ կրկնելու դեպքում։ Մենացած հարցերը, եթե կլինեն, կարող եմ պատասխանել։ Շնորհակալություն։